Հայաստան դաշինքն այսօր դիմում է կենտրոնական ընտրական հանձնաժողով ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու համար։ Դաշինքի անդամ Ռոբերտ Հայրապետյանի խոսքով անհնար է հաշվել, թե քանի ընտրախախտում է եղել հունիսի 20-ին, որի հետևանքով հենց Հայաստան դաշինքն է տուժել։ Սկսած ուղղորդվող քվեարկություններից, օրինակ երբ զինծառայողներին մոտեցնում էին ընտրատեղամաս, գիտեք, որ զինծառայողների ընտրացուցակները չեն հրապարակվում և հրամանատարը բերում է ցույց է տալիս հանձնաժողովի նախագահին, ասում է սանցին կտրելու են ստեղ։ Բազմաթիվ են դեպքերը, երբ ընտրողի ծրարի մեջ նախապես դրված է եղել երրորդ համարի քվեաթերթիկը։ Մի քանի ընտրատեղամասում առհասարակ չեն եղել 24 համարի քվեաթերթիկներ։ Ընտրատեղամասից մի քիչ անկոմ գյուղացիներին բաժանել են հավի ճտեր, որպես կաշառ։ Գյումրիում քվեարկել են մարդիկ, ովքեր գրանցված են այնպիսի շենքերի, այնպիսի բնակարաններում, որոնք երկաշարից հետո գոյություն չունեն։ Ռոբերտ Հայրապետյանն ասում է, այս և մյուս ընտրախախտումների վերաբերյալ արձանագրությունները կուղարկվեն սահմանադրական դատարան մինչև հուլիսի 12-ը։ Մասշտաբային խախտումներ են եղել նաև, երբ զինվորները կրկնաքվեարկություն են իրականացրել, դրա մասին կան ահազանգեր, հիմա այդ փաստերը մենք ստուգում ենք։ Կրկնաքվեարկության կասկածներ ունի նաև Զարթոն կուսակցության գործադիր Մարմնի պատասխանատուն։ Արա Զոհրաբյանի խոսքով 2021 թվականի հունվարի 1-ից մինչև հունիսի 20-ը Հայաստանում տպագրվել է ավելի քան 230,000 անձը հաստատող փաստաթուղթ, 70,000-ով ավելի քան նախորդ տարի։ Մենք ամտանգության ծառայությանը դիմել ենք, խնդրելով, որպեսզի քվեարկությանը մասնակցած անձանցը 1,200,000-ի մասով ստուգեն, թե արդյոք վերջին անգամ երբ են Հայաստանից բացակայել, պետական սահմանահատել և երբ են վերադարձել։ Եվ եթե իրոք կան մարդիկ, ովքեր Հայաստանում չէին, իրենց փոխարեն ընտրությունը կատարել, ապա այդ փաստը ճիշտ կարելի է պարզել։ Եղել են դեպքեր ընտրատեղամասերում, երբ այդ կտրոնը, որի վրա նաև լուսանկար կա, անձի, այդ լուսանկարները չեն եղել։ Հանձնաժողովի անդամների խոսքով կտրոնի վրա լուսանկարի բացակայությունը խախտում չէ, ընտրողի նկարը չի լինում, երբ նա քվեարկության է մասնակցում անձնագրով, ոչ թե նույնականացման քարտով։ Իրավաբանը պնդում է, անհրաժեշտ է ստուգել։ Երբ անձը մի անգամ քվեարկում է իր անձնագրով, երկրորդ անգամ ընտրատեղամասը մուտք գործում, արդեն լրիվ այլ անուն ազգանունով, և քանի որ լուսանկարը չի տպվում, դու այնուհետև նաև այդ կտրոնը երբոր տանես, ինչ որ փորձեքնցել չես կարողանալու իդենտիֆիկացնել։ Ընտրությունների 5 օր անց էլ ընտրությունների վերահսկման կոմիտեն ընտրախախտումների վերաբերյալ ահազանգեր է ստանում, ասում են, ամենաշատ հանդիպող խախտումն այն է, երբ քաղաքական ուժերից որևէ մեկը հավաքել է երանիշ թվով ձայն, բայց համակարգում գրանցվել է երկնիշ թիվ։ Ուղղորդել են մարդկանց, թե ում ընտրել, զինվորականներին մասնավորապես, մեր ահազանգերը, երբ որ մենք ստացանք այդ մասին բարձրաձայնեցինք, հետո արդեն տեսանք, որ համացանցում բազմաթիվ տեսանյութեր կան, թե ինչպես են զինվորականների, նրանց հրամանատարը կամ մեկ այլ անձ սովորեցնում, թե նա ինչ պետք է անի, զինվորականները ինչ պետք է անեն, կամ նրանց տալիս էին ուղղակի պատրաստի ծրարներ երրորդ համարի քվեաթերթիկով, որ նրանք իրականացնեին իրենց այդ ընտրությունը։ Կոմիտեի անդամ իրավաբան Անահիտ Սարգսյանը նաև դիտորդ է եղել, պնդում է, խախտումներին նպաստել են նաև հոսանքազրկումները։ Ամբողջ հանրապետության հոսանքազրկումները բոլոր մարզերից, մենք արագ-արագ հերթով ստանում ենք, այստեղ հոսանքազրկվեց, այնտեղ, այնտեղ, այս մարզը, այս գյուղը, այն գյուղը, բոլոր գյուղերում, բոլոր մարզերում 1 ժամով, 2 ժամով հոսանքազրկումները, ես չեմ կարծում, դրանք պատահական երևույթ են։ Ընտրությունների արդյունքները անհրաժեշտ է վիճարկել, պնդում է իրավաբանը, թեև սահմանադրական դատարանի հետ մեծ հույսեր չի կապում։ Լիլիթ Խալաթյան, Նորայ Շարբաթյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։